Ջորջիան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Պարոն Կատվալյան, ավազի մաքրման աշխատանքները ինչ ընթացքի մեջ են։ Պարոն Այն ավազի, որը որ կուտակվել է ձնամաքրման աշխատանքների ընթացքում։ Պարոն քաղաքապետ, այս պահին ինտենսիվորեն շարունակվում է, պարզապես տեղումների ժամանակ որոշակի երբ որ տեղում են լինում, բարդություն է առաջացնում, բայց ընդհանուր նախատեսում ենք մինչև շաբաթվա վերջ նախնականով կավարտենք հիմնական մեծ աշխատանքը։ Իմ կարծիքով այդտեղ ունենք խնդիր, ես ձեզ ասել եմ, որ նկատել եմ, որ հավաքվում է ավազը կույտերով եւ չի հաշվարկվում, որ հետո կարող է տեղումներ գան, այսինքն միանգամից պետք է հավաքվի հետևից։ Հիմա ինչ փուլում է, ինչ ծավալն ենք մաքրել փողոցների, որ տոկոսը քաղաքի։ Կդժվարանամ տոկոս ասել, բայց նախնականով, եթե բարենպաստ պայմաններ լինեն եղանակային, մեկ շաբաթվա ընթացքում արդեն ամբողջությամբ կավարտենք։ Շատ լավ։ Հաջորդ շաբաթ ուրեմն կզեկուցեք այդ հարցով։